Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնում ենք Լիովի նոր քրեակատարողական օրենսգրքի նախագիծ եւ ուզում եմ հայտնել, որ վերջին անգամ այսպիսի նախագիծ ընդունվել 2004 թվականին, այսինքն գործող նախագիծը մոտավորապես 20 տարվա հնություն ունի, կներեք օրենքը, 20 տարվա հնություն ունի եւ դրա պատճառով է, որ կարիք կա արդիականացնել շատ կարգավորումներ, որոնք տարիների ընթացքում վերանայման կարիք են ունեցել եւ կան օրինակ դեռևս խորթային տարիներից մնացած 5 կարգավորումներ, որոնք այս օրենսգրքով փոփոխվում են եւ դրա մի օրինակ է բոլորիս հայտնի ուղիչ հիմնարկների այսպես կոչված տեսակները արհեստականորեն բաժանված բաց, կիսաբաց, կիսափակ, փակ եւ բուժական, սրա փոխարեն մենք ունենալու ենք անվտանգության 3 գոտիներ, ցածր, միջին եւ բարձր ռիսկայինության հիմքով եւ այստեղ էլ մարդիկ, ովքեր հայտնվելու են քրեակատարողական հիմնարկներում, նախ իհարկե բաշխումը լինելու է իրենց կատարած հանցանքների հետ կապված, բայց նաեւ հետագայում վարքագծի հետ կապված լինելու են վերափոխումներ, սա շատ ավելի դաստիարակության, վերասոցիալական անացման իմաստով շատ ավելի առողջ մոդել է եւ սա միջազգային այն մոդելն է, որ ներդրվում է այս նոր քրեակատարողական օրենսգրքով։ Մեկ այլ կարևոր փոփոխություն է բուժական ուղիչ հիմնարկը որպես առանձին տեսակ չպահպանելը։ Մենք հիմա օրինակ ունենք դատապարտյաների հիվանդանոց, որտեղ ճիշտ է պայմանները պահման բոլորովին լավը չեն, շենքային պայմանների մասին է խոսքը, բայց շատերը ձգտում են այնտեղ հայտնվել, որովհետև այդ հիմնարկը ունի մի պահման ռեժիմ եւ դա ավելի այսպես ասած ազատ ռեժիմն է եւ այն դատա ազատազրկվածները, որոնք ուզում են փոքրինչ ավելի ազատ վիճակում հայտնվել, նույնիսկ անմխիթար շենքային պայմանների դեպքում ձգտում են այնտեղ եւ դա առաջացնում է որոշակի կոռուպցիոն ռիսկեր եւ հիմա այս նոր օրենսգիրքը բերում է մի նոր տրամաբանություն, որ բուժական հիմնարկն էլ հարմարեցված է այս 3 ռիսկայինության գոտիների հետ կապված։ Մեկ այլ կարևոր խնդիր է մեզ համար, որ մենք հիմա ունենք նաև մեր քրեակատարական հիմնարկներում որոշակի ինքնասպանության վնասումների եւ այլ բանի դեպքեր, մենք պիլոտային ծրագիր իրականացրեցինք, որպեսզի կարողանանք ստուգել արդյոք այս նոր ներդրվող համակարգը արդյունավետ է, եւ տեսանք, որ արդյունավետ է, հիմա էլ նոր օրենսգրքով փորձում ենք անել այս համակարգը, որ երբ որ ազատազրկվածը հայտնվում է քրեակատարողական հիմնարկ, նա ենթարկվում է նախնական գնահատման եւ նոր գործիքակազմ ենք ներդնում, որպեսզի կանխարգելենք այդ ինքնավնասումներն ու ինքնասպանությունները։ Ընդհանրապես ամբողջ օրենսգրքը կառուցված է այն տրամաբանության վրա, որ յուրաքանչյուր դատապարտյալի պատժի կրումը պետք է լինի անհատականացված։ Կարանտինից անմիջապես հետո ամեն մի դատապարտյալի համար ստեղծվում է իր անհատական պլանը, կախված իր անձնական խնդիրներից եւ իր վերասոցիալականացման կարիքներից։ Ես չեմ այլ ավելի մանրամասնի մնացած բոլոր բարեփոխումները, ուղղակի կուզեմ ներկայացնել, որ իսկապես սա նոր քայլ է քրեակատարողական համակարգում և դրական քայլ է մեր ազատազրկված անձանց համար։ Ճիշտ է, մեր նաև հեղափոխության արդյունքում էականորեն նվազել են մեր երկրում ազատազրկված մարդիկ, բայց այնքանն էլ, որքանը կան, մենք պետք է շարունակենք հոգ տանել իրենց մասին և փորձել այնպես անել, որպեսզի իրենք վերադառնան հասարակություն, իրենց ընտանիքներ այս իրենց պատիժը կրելուց հետո։ Եվ հրատապությունը կախված է այս նախագծի այն հանգամանքով, որ սա մի օղակն է նոր քրեական դատավարության եւ քրեական օրենսգրքերի, որը ուժի մեջ է մտնելու հուլիսի 1-ին, դրա համար մենք խնդրում ենք նաեւ այս հարցը հրատապության կարգով ընդգրկել։